Եվ այդուհանդերձ մի փոքր էլ չորացված ռեհան ավելացնում ենք, ռեհանի տերևները ամբողջական են, ինչպես նկատում եք։ Ջերմ ողջույն հարգելի հետևորդներ, այսօր անչափ համեղ ավանդական սոուս ենք պատրաստելու տավարի մսով, արագ անցնենք գործի։ Այսպիսով մեզ անհրաժեշտ է լինելու 4 հատ խոշոր կարտոֆիլ, արդեն եփված տավարի միս, արգանակով, գխոսը մի փոքր ավելի ուշ, ավելի մանրամասն, 1 գլուխ սող, գազար, խառը կանաչի, տոմատի մածուկ 1 ճաշի գթալ, բուսայուղ, ինչպես նաև խմելի սունելի սվանականաղ եւ սորականաղ։ Առանձնապես շատ բան կտրելու մենք չունենք այսօր, սկսենք կարտոֆիլից, պարզապես բաժանում ենք խոշոր կտորների։ Նախ 3 մասի, հետո յուրաքանչյուրը 4 մասի, այսպես։ Գազարը կտրատենք այսպես կլորավուն։ Իսկ սոխը կբաժանենք մանր կտորների։ Այս մնացել է մանր կտրատել կանաչին, որը կանեմ առանց ձեզ։ Առաջարկում եմ արդեն արագ մոտենանք կրակին եւ պատրաստենք ապուրը։ Թավայի մեջ կավելացնենք բուսայուղը եւ կտապակենք միանգամից սոխը ու գազարը։ Տապակելու ենք մինչև թեթևակի փափկելը։ Մի փոքր տապակվելուց հետո ավելացնում ենք խմելի սունելին, սվանականաղը, միայն աղը առայժմ չենք ավելացնում, կարող եք ավելացնել նաև սև պղպեղ։ Ես ավելացնում եմ հիմա համեմունքները, քանի որ բուսայուղի մեջ նրանք տալիս են իրենց մաքսիմալ բույրը եւ համը իաշկը։ Խառնենք։ Երբ սոխը փափկել է մի փոքր, ավելացնում ենք տոմատի մածուկը, այսպես։ Մի թեթև այսպես 1 րոպեի չափով կտապակենք մնացածի հետ միասին։ Հիմա ևս մեկ անգամ այսպես թեթև կխառնենք։ Եվ կավելացնենք կարտոֆիլը։ Խառնում ենք։ Ասեմ, որ կարող եք չոր ռեհան էլ ավելացնել, սակայն այսօր ես ավելացնում եմ միայն թարմը։ Վերջ ավելացնում ենք միսը արգանակի հետ միասին, այսպես, մեկ անգամ կխառնենք և կավելացնենք հեղուկը ջուրը սովորական, այնպես, որ ամբողջությամբ ծածկված լինի այս ամենը, օտարապես այս չափով։ Ոչ ավել պետք չի, քանի որ թանձր սոուս ենք պատրաստում։ Եվս մեկ անգամ այսպես ներքևից կխառնենք։ Ահա։ Վերջ։ Կրակը կարող ենք միջին անել եւ հանգիստ եփում ենք հիմա մինչեւ պատրաստ լինելը։ Պատրաստ լինելը որոշվում է իհարկե կարտոֆիլի պատրաստ լինելով։ Ընթացքում չենք մոռանում, որ պետք է ավելացնենք կանաչի։ Չենք մոռանում աղի մասին, այս փուլում աղը արդեն ավելացնում ենք, կավելացնեմ ոչ թե մեկ, այլ կես ճաշի գթալ նախնական, հետո կստուգենք, եթե անհրաժեշտ լինի, կավելացնենք էլի։ Կխառնենք մի թեթև, կծածկենք եւ կեփենք։ Հարգելի հետևորդներ, այդուհանդերձ ես փոշմանեցի, այսպես ասած, որոշ քայլերում եւ որոշեցի ավելացնել նաև դափնուտերը, ինչը մշտապես անում եմ, սակայն այս անգամ չարեցի, հիմա կավելացնենք, դու սկզբում կավելացնեք ամենը, հենց սոխը տապակելու ընթացքում եւ այդուհանդերձ մի փոքր էլ չորացված ռեհան ավելացնենք, այսպես տրորելով հանգիստ ավելացնում ենք։ Մեկ կարևոր բան էլ ասեմ մսի հետ կապված, առաջին ջուրը եփելուց իհարկե պարտադիր թափում ենք եւ արդեն երկրորդ մաքուր ջրից նոր ստանում ենք արգանակը, սա շատ կարևոր է։ Հիմա խառնենք այսպես եւ շարունակենք եփել արդեն։
Այս ամենը կրկնում եմ դուք կանեք սոխը տապակելու ժամանակ եւ ռեհանը եւ դափնու տերևը։ Դափնու տերևը վերջում հեռացնելու ենք։ Դե ինչ, հարգելի ընկերներ, անցել է 40 րոպե մոտավորապես, կարտոֆիլը եփված է մոտ 90%-ով, սա բավական է, կարող ենք արդեն ավելացնել կանաչին եւ անջատել։ Ավելացնում ենք, ռեհանի տերևները ամբողջական են, ինչպես նկատում եք։ Այսպես մեկ անգամ կխառնենք եւ կանջատենք։ Ինչպես արդեն նշեցի, դափնու տերևները զգուշորեն հեռացնում ենք, նրանք մեզ անհրաժեշտ չեն եւ երկար մնալու պարագայում դառնահամ են տալու, միայն դա ինքն է հասկանում եք, որ մեզ պետք չի։ Դե ինչ, հարգելի հետևորդներ, անչափ սիրված ուտեստը, անչափ սիրված ապուրը, սոուսը տաղավարի մսով պատրաստ է արդեն, պատրաստեք դուք եւս, քանի որ աշուն է արդեն, մենք քիչ-քիչ մոտենալու ենք հենց այս տիպի ճաշատեսակներին եւ առհասարակ ծանր ուտեստներին։ Այսօրվա համար այսքանը, մինչ նոր հանդիպում, առայժմ։